Բարև բոլորին, այսօր հոկտեմբերի 8-ն է, օրը երեքշաբթի։ Մինչև ժամը 14:52 րոպե կլինի լուսնային 6-րդ օրը։ Սկսված ժամը 14:52 րոպեից մինչև հոկտեմբերի 9-ը ժամը 15:58 րոպե կլինի լուսնային 7-րդ օրը։ Լուսնային 7-րդ օրվա գույներն են՝ կապույտը, մանուշակագույնը և կանաչը։ Օրվա քարերն են՝ սափֆիրը, գելիո տրոպը և կորալը։ Օրվա կարգախոսը դա՝ տեսեք հնարավորությունները և օգտագործեք բոլոր ներուժը։ 7-րդ օրվա խորհրդանիշը դա գավազանն է, աքաղաղը, քամու վարդը, նաև ոսկե տավիղը, զարթունքը։ Այսօրը սրոշի օրն է, ով կատարում է Միքայել հրեշտակապետի գործառույթները։ Սադրանքի և շատ ստրեսային օր է։ Ավարտին հասցրեք այն բոլոր գործերը, որոնք երկար ժամանակ է չէիք ավարտում։ Այսօրվա յուրաքանչյուր խոսք կարող է կատարվել, անգամ բարեմաղթանքը։ Եթե ինչ-ինչ պատճառով չեք կարողանում ասել ճշմարտությունը, ապա ավելի լավ է լռեք։ Բամբասանքն ու նախանձն անընդունելի են այսօր։ Լուսնային 7-րդ օրը, եթե որևէ մեկին նախատեք, հայհոյեք, վատը մաղթեք, ապա նա կարող է ետ վերադարձվել ձեզ։ Ավելի լավ է այսօրը պարզապես լռել, ինչպես ասում են, լռությունը ոսկի է, և մեր լեզուն մեր թշնամին է, քանի որ մեկ անզգույշ բառով կարող եք դժվարություններ ներքաշել ձեր կյանք։ Եթե ստեք, ապա այն շատ արագ կբացահայտվի, այսօրը դուք ոչինչ չեք կարող թաքցնել։ Չի կարելի կոտրել ճյուղերը, կտրել ծառերը, չտրորեք նաև խոտերը։ Եթե ցանկանում եք ճանապարհ գնալ, ապա այդ օրը շատ բարենպաստ է։ Հղիություն և բեղմնավորում։ 7-րդ լուսնային օրը բեղմնավորված երեխան կունենա ոչ այնքան երկար, բայց ոչ շատ դժվար կյանք։ Բազմաթիվ ճանապարհորդություններ, վառ իրադարձություններ, հանդիպում հետաքրքիր մարդկանց հետ, այս ամենը կուղեկցի բեղմնավորված մարդուն։ Իրենք հրաշալի գիտնականներ են, հիանալի բանախոսներ։ Իրենք գիտեն, թե ինչպես վարվել բառի և խոսքի հետ։ Միայն կարող է իրեն շատ ստել, որը կարող է իրենց խանգարել գիտական աշխատանքում։ Ընդհանրապես կյանքում շատ ակտիվ մարդիկ են։ 7-րդ լուսնային օրը ծնված երեխան ուժեղ և առողջ կլինի։ Իրենք մեծանում են խելացի, բայց թեթև մարդիկ են։ Նրանց չի հետաքրքրում խորը գիտելիքները, ամեն ինչ պետք է մակերեսային լինի։ Այսօրվա հիվանդությունները վտանգավոր չեն, ովքեր հիվանդ են, ապա շատ արագ կապակինվեն։ Ուշադրություն դարձրեք ձեր շնչառական օրգաններին։ Եթե երգում եք, ապա այսօր մի փոքր դադար տվեք ձեր ձայնալարերին։ Նաև այսօրը հարմար չէ ատամնաբույժին այցելելու համար։ Մի սկսեք տան վերանորոգում, ավելի լավ է ավարտին հասցրեք այն, ինչ արդեն սկսել էիք։ 7-րդ լուսնային օրը բրոնխները, ձայնալարերը և թոքերը շատ խոցելի են։ Սանրվածք։ Այս ժամանակահատվածում սանրվածքը ցանկալի չէ, կարող եք գրավել կոնֆլիկտներ, վեճեր, ձեր կյանք։ Հարաբերությունները կարող են փչանալ ոչ միայն վերադասի, այլև սիրելիների և ընկերների հետ։ Բայց այսօրը կոսմետիկ ընթացակարգերը շատ բարենպաստ են։ Շատ արդյունավետ են սնուցող դիմակները, դեմքի մաքրումը, մերսումը, մատնահարդարումը և պիդիկյուրը։ Մազերի ներկում։ Այսօրը եթե ներկեք ձեր մազերը, ապա հակառակ սեռի ներկայացուցչի ուշադրությունը կգրավեք։ Բիզնես և աշխատանք։ Բարենպաստ է 7-րդ օրը սկսել այն բաները, որոնք նախատեսում եք ավարտել հենց նույն օրը։ Եթե դուք ունեք պատասխանատու հրապարակային ելույթ, ապա ավելի լավ է այն անցկացնել լուսնային 7-րդ օրը։ Այդ օրը հաջողությունը երաշխավորված է, նույնիսկ եթե սկսեք պոեզիա կարդալ ֆիզիկոսների լսարանի առջև։ Ամսվա լավագույն օրն է գովազդային արշավ սկսելու համար։ Կարող եք բանակցել, պայմանագրեր կնքել և հարցազրույցներ անցկացնել։ Եղեք բարեհամբույր, բացառեք ցանկացած կոնֆլիկտային իրավիճակ, կասկածներ և անվստահություն։ 7-րդ լուսնային օրը շատ բարենպաստ է ամուսնության համար։ Լուսնային 7-րդ օրը շատ կարևոր է բառերը, թե ինչպես են ձեզ ասում այն մասին, որ սիրում են ձեզ։ Դուք կարող եք պարզել դրանք արտասանողի իրական վերաբերմունքը ձեր հանդեպ։ Օրինակ, եթե ձեր սիրելին հարցնեք, սիրում են արդյոք ձեզ, ապա նա
Այոյի փոխարեն պետք է ասի խելագարորեն կամ մեկ այլ բառ։ Եվ խուսափեք կոնֆլիկտներից ձեր սիրելիի հետ։ Մյուսնային 7-րդ օրը տեսած երազներն իրականանում են եւ շատ շուտ։ Եթե երազում որևէ բառեր կլսեք, փորձեք դրանք հիշել եւ գրի առեք։ Նա, ով ծնվել է 7-րդ լուսնային օրը, պետք է շատ զգույշ լինի խոսքերում։ Ձեր ցանկացած արտահայտություն, հատկապես էմոցիոնալ պահերում արտահայտությունները կարող են իրականանալ։ Ձեզ համար պարզապես վտանգավոր է չմտածված բան ասել։ Շատ օգտակար է լինել մաքուր օդում, լայն եւ բաց տարածքներում։ Որպես կանոն, 7-րդ լուսնային օրը ծնվածները լավ առողջություն ունեն։ Բարենպաստ օր է այգում ակտիվ աշխատանքի համար։ Բայց եթե ցանկանում եք հողամասը մաքրել, դա տեղափոխեք մեկ այլ օր։ Ինչ կարող եք անել այս լուսնային օրը։ Ակտիվ գործողություններ բոլոր ոլորտներում։ Կարիերայի աճ, ժամադրություն, հանդիպում, հաղորդակցություն, շփում սիրելիների հետ, ֆիզիկական ակտիվություն եւ սպորտ։ Եվ ինչից պետք է խուսափել այս լուսնային օրը։ Կատարել չպլանավորված խոշոր գնումներ, կատարել ռիսկային ներդրումներ, չափից շատ ուտել եւ չարաշահել ալկոհոլային խմիչքները։ Օրը 3-շաբթի է, շաբաթվա ամենաակտիվ օրերից մեկն է։ Մարդը կարող է ուշ զգալ պայքարելու եւ հին ծրագրերն իրականացնելու համար։ Ավելի համարձակ կդառնա բոլոր որոշումները կայացնելու համար։ Այս օրը մարդը առաջ շարժվելու ուժ է զգում։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։